Հել հարուր դրամա տալիս, դրան նրանց իչացնում ավտովուսից։ Մի ամաչի վարորդից, վճարի հարուր դրամ։ Միմացի դրան դրամ։ Որովհետև ես ասում եմ, որ եթե դու կանվել, եթե դու հարությունով զգացում, յուրականչուր վարորդ նախքան քշելը պետք է ասի բույժ զնություն, ճիշտ է, ճիշտ է։ Ես այդ կտորնը պահանջում էին, կդուրը փակեց իմ վրա։